Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։61-ամյա Տիկին Գայանեի կյանքում դժվարություններն ու կորուստները բազմաթիվ են, և բոլոր խնդիրների լուծումները տանում են միայն մի մտքի։ Ամուսնացած մեկ օրից շատ դժվար կյանքով ապրեցի, միայն մահ երազեցի, բայց չհասա։ Չի ուզում Աստված իմ հոգին տանի, սովորելա, որ ես տանջվելով ապրում եմ։ 2007 թվականին Տիկին Գայանեն կորցրեց ապրելու ցանկությունը, երբ որդին Տիգրանը դժբախտ պատահարի արդյունքում մահացավ։ Թվականի 7-ի գիշերը Տիգրանը այստեղ Դավթաշենի մոստից ընկնում է։ Ինքնասպան չի լինում, ինքը կյանքով հարուստ երուն երեխա էր։ Գայանեի առողջական խնդիրների, դժբախտությունների ու հայրենիքում ապրելու դժվարությունների մասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում, մահս փնտրելով կիսաբաց լուսամուտներից ներս։ Շատ բաների մեջով անցա, բայց չուզեց Աստված հոգիս առնել, 96 թվականից առեսօր էլ հիվանդ եմ, պայքարում եմ, չեմ առողջանում, ինչ անում եմ, ոչ մի փոփոխություն չկա այդ հիվանդության համար։ 23 տարի հետո ինչպես է ավարտվել ձեր ընտանիքի այդ պատմությունը։ Չի ավարտվել, ուղղակի ես գալիս էի պապայիս տուն, քրոջս տուն, այսպես կամաց-կամաց հիվանդության հետ պայքարելով ապրում էի։ Իսկ ամուսինը։ Ամուսինս 2002 թվականին մահացավ ինֆարկտով դրսում փողոցում։ Այդպես ավարտվեց ծնողը։ Այդպես ավարտվեց մեր ամուսնական կյանքը։ Ահա։ Համատեղ կյանքի ընթացքում երկու զավակ եք, եթե չեմ սխալվում։ Այո, երկու տղա ունեցա։ Փոքր 96 թվականին, որ հիվանդ էի արդեն, դժվարությամբ վիրահատության գնացի։ 10 ամսում 3 վիրահատություն տարակի, մի աճառագայթ, արդեն հոգեկան խանգարում, երեխան մոտենալ հաց ուզի չկարողանաս տաս։ Ու գլուխս կորցրած, մի օր հաց դրեցի սեղանին, երեխաները նստեցին, ես գնացի դեպի Գևյան մոստ։ Ու ասեցի երևի, որ մահանամ, երեխեքս ավելի հեշտ կապրեն, ես հիվանդ եմ, իրանց համար բեռ եմ։ Երբ գնացի Գևյան մոստ, մի հատ ֆիզիկայի ինստիտուտում աշխատող Արամ Մանուկյան եկավ, կանգնեց կողքս, ասեց, ես գիտեմ քո հոգում ինչ ա կատարվում։ Ուզում ես մի հատ սիգարետ տամ, ասի, չէ, ես չեմ ուզում, ես ուզում եմ դու գնաք։ Ես չեմ գնա, ասեց, ես գիտնական եմ ու գիտեմ քեզ հետ ինչ ա կատարվում, կողքիդ մնամ մինչև հանգստանաս։ Այդ մարդը այդ օր ինձ փրկեց, տուն տարավ, տվեց երեխեքին։ Տիգրանիկը մոտեցավ ինձ, ասեց, «Մամ, դու գիտես, որ մենք քեզ շատ ենք սիրում, եթե դու մոստից ընկնեիր, սետ կար բացվելու, դու չէիր մեռնելու, դու մերն ես»։ Այդ հոգսերով, այդ տանջանքներով ավարտվեց 2007 թվին ես իրա մահը տեսա ու մոստից ընկած, ինչքան դժվար է ինձ համար։ Հավեր եմ խմել, որ մեռնեմ, վենա եմ կտրել, որ մեռնեմ, մերակ թե չասեմ, ոչ երեխաների աչքի առաջ։ Հասկանալի է, իսկ պատճառները ավելի արմատը, ավելի խորը կներկայացնեք, ի՞նչն էր պատճառը, սոցիալ-տնտեսական վիճակը, ֆինանսական խնդիրները, որովհետև դուք նշեցիք նաև ձեր ամուսնու հետ եք անհաշտեղել, բայց ձեր ամուսինը ոնց հասկացանք մարամահացել է 2002-ին։ 2007-ին եմ ես ուզում վերադառնալ, երբ որ դուք կորցրեցիք որդուն։ Մենք վարձում ենք, ումից հետո ասում եք, հավաքեցիք ընկերներին, ուզում էիք հասկանալ, նա ուզում էր թե չէ, ինչ է պատահել, այդպես էլ չլսեցի։ 2007 թվին հունվարին Տիգրանը ասեց, ուզում եմ գնամ աշխատանքի։ Ասի, կարող ես գնալ, Տիգրան ջան։ 7-րդ ամսի 7-ին ասեց, մամա, գնամ աշխատանքի, միջև այդ ինքը կապնվել էր տարիքով իրանից 5-6 տարի մեծ աղջկա հետ, չէր կապնվել, այդ աղջիկը պահել էր, չէր տալիս իմ երեխային։ Ու երեխա էր ունեցել։ Իմ տղան 17 տարեկան էր, այդ աղջիկը 26 տարեկան էր։ Մի հատ աղջիկ երեխա ունեցան, 10 ամսական էր այդ երեխան։ Ու մեզ հետ ապրեցին որոշ ժամանակ, 10 ամիս, նրանից հետո Տիգրան ասեց, «Մամա, ինքը ինձ համապատասխան զույգ չի, թող ինքը գնա իր կյանքով ապրի, ես իմ երեխուն ուղղակի կայցելեմ, կտեսնեմ»։ Տիգրանը տարավ իրան, ճանապարհեց, այդ ամսի 7-ի օրը իմացա, որ ինքը գրացել է, երեխային ա տեսել, ու եկել է այդ դեպքն էլ եղել է։ Ինչ է եղել։ Մոստին է մոտեցել, ուզել է հետ տա։ Տաքսու վարորդին ասել է, «Կանգնի, կանգնի, ես ուզում եմ հետ տամ»։ Վարորդն ասել է, «Մոստը անցնենք, նոր չի հասցրել»։ Դուրը բացել է, այդ մի ոտքը գետինը դրել է, մյուսով թռել է, տաքսու վարորդը տենց
միլիցիայությունում բան ցուցմունք տվեց։ Բայց զարմանալի չէ, ի վերջո կամրջի այդ բանուկ հատվածից երթև եկելի, մինչև ճաղերը բավական երկար ճանապարհ է, այսինքն մի ոտք։ Ահա, խողովը ակայի վերջո։ Ձյունը լրիվ տված էր, համարյա ճանապարհ չկար։ Ոտքը որ մի ադներ ձյունի վրա, մյուսով ինքը թռել։ Այսինքն ուզում եք ասեք այդ ձնագուտը ավելի բարձր է, եւ նա հակադրաբար բարձր է կանել, ընկերիս պաշտոնական վարկածի մասին տեղյակ եք, թե չէ։ Տեղյակ եմ, երկար ժամանակ գործը փակվեց, որ դժվար պատահար է եղել։ Ինչ խմածության մասին է խոսքը, հարբած է եղել։ Այդ օրը ինքը հարբած է եղել, այդ ընկնելու օրը ինքը հարբած էր։ Դրա համար ասում եմ, չի խմել ընդհանրապես կյանքում, ինչի այդ օրը պիտի խմած լիներ։ Զանգահարեց այդ աղջիկը ինձ, թե տատիկ, Տիգրանը ինձ հայոյում է հեռախոսով, ուզում է գա երեխային տեսնի, ես իրան չեմ արգելում։ Ես լասի, որ Տիգրանը ինձ զանգահարի, ես կասեմ, որ քեզ չհայոյի։ Բայց ես չգիտեի, որ Տիգրանը խմում է հատուկ, որ համարձակություն ունենա գնա երեխային տեսնի։ Այդ համարձակության համար ինքը խմել է։ Իսկ ի՞նչն էր խանգարում նրան, որ համարձակություն չունի։ Խանգարում է։ Արգելքներ կար կնոջ կողմից, թե Չէ, արգելք չէր, ուղղակի որ ինքը ասեց, իմ տնից թող գնա, ինքը իմ խարջը չի, մամա ջան, ասմա, ճիշտ հասկացի։ Ինքը այն աղջիկը չի, որի հետ ես կյանքս կապեմ, թող գնա։ Դե, խմածությունը կապում եք նրա հետ, որ նա ոնց որ ասկացա ուժ է հավաքել, համարձակություն է հավաքել, ոպսի տեսնի։ Այսինքն հասկանանք դրա պատճառը, եթե խոչընդոտ չի եղել տեսակցելու երեխային, որն է խմածության շարժարիքը։ Վարկիս թույլ իրանից այդքան տարիքով մեծ աղջիկ։ Զուր խարջի չէր, ինչի մտավ հետ հարաբերությունների մեջ։ Իրանք պայման չունեին, որ պիտի երեխա ունենային։ Ուր է երեխան հիմա։ Երեխան դեռ 10 ամսականից մեր տանից որ գնաց, իր մայրը մի օր եկավ, ասաց, ես ուզում եմ երեխա պահող լինի, որ ես աշխատեմ, իր համար ապագա ստեղծեմ։ Երեխային տվել եմ Կիսուրից բարեկամներից մեկի ընտանիք, որ փաստորեն գումարով երեխային պահեն։ Ինքն էլ աշխատի։ Առ այսօր երեխան այդ ընտանիքում է։ Մայրը շփում ունի երեխայի հետ։ Հիմա ոչ, բայց միչև հիմա էլ 1-1 է ունեցել շփում։ Ես ճիշտ եմ հասկանում, դուք ձեր որդու երեխային գումարով հանձնել եք բարեկամներից մեկի ընտանիքին։ Այո, ես այդ ժամանակ այս հիվանդությունների տեր մարդ պահում էի Արմանի երկու երեխաներին։ Երրորդը ինձ համար շատ ծանր էր, ես չէի կարող հասցնել։ Եվ որքան եք վճարում այդ կնոջը ընտանիքին։ Չգիտեմ ինչքան պիտի, 2500 դրամ պիտի վճարեր, բայց չգիտեմ վճարում է թե չի վճարում։ Դուք չեք վճարում, մայրն է վճարում։ Ո՞վ է Եղիզաբեթ Գրիգորյանը։ Եսուրիս եղբոր հարսը։ Հենց դրա մոտ է երեխան։ Այո։ Ում հանձնել են 1.5 տարեկանում, նա այսօր 13 տարեկան է, մենք ունեցել ենք տիկին Եղիզաբեթ Գրիգորյանի հետ հեռախոսազրույց, առաջարկում եմ լսել հատված։ Ինքը ուզում է վերցնի երեխան, ինքը չի էլ կարող վերցնի։ Երեխան ոչ չի, որ վերցնեն, կամ 13 տարի երեխային չեն պահում, հետո ուզում են կամ վերցնեն։ Մեղ կա, որտեղ ինքը չի գիտի, ինքը մամաում, ինքը տատուկում, ինքը խանամողում, ինքը չի ասում, ինքը ոչ կյանքի մեջ ապրում։ Եթե ո՞ր մեկն է եկել այսօր ինձ ասել, շնորհակալ եմ քեզանից, շում թե երդուները խում հաց է տվել։ Տերիքը գոնե մեկը գա կամներ, ձեմը մարդավար էլ ասել, շնորհակալ եմ քեզանից, որ դու լավ գործ արել, 13 տարի մեր քթած երեխուն պահել է։ Շատ շնորհակալ եմ, գոնե մի օր ամուսնուս ասեի շնորհակալություն։ Դուք կարգ չունեք հաշվանդամության։ Ես ծմա երկրորդ կարգի հաշվանդամ։ Բայց ինչի՞ չեք կարողանում մոտենալ որևէ տեղ անվճար ուղեգրով։ Անվճար չկա։ Ես մարտի վերջին վերցրել եմ ուղեգիրը, բայց պարկել եմ ապրիլի 10-ից հետո։ Լավ, պարկել եք պետ պատվերի սահմաններում, որպես հաշվանդամության կարգ ունեցող, եւ անվճար եք բուժվել։ Ոչ, ես դեղերը, այն դեղերը, որ թանկ գին ուներ, ես եմ գնել, որտեղ բնականաբար, որով հետև փոխատուցվում է որոշ գումար, բնականաբար որոշ դեղեր դուք եք ստաց, իմի կարող է 1 կամ 2 դեղ եք գնել, բայց դուք բուժվել եք անվճար, բա մնացած 14-ը, որ իրանք են տվել համակարգերով, չէ, մեղադրել չի լինի, որ փորձենք մեղադրել, հասկանում եք, մենք իրավիճ, որտեղ որ արել են, պետք է գոհունակություն ասեմ։ Ես շատ գոհ եմ շաքարի բժշկի համամիտ չեմ ընդհանրապես բժշկ, որովհետև եթե մեր առողջապահական համակարգը նախատեսում է որոշակի կարգավիճակ ունեցող անձանց բացարձակ անվճար բուժում, դրա մեջ ամեն ինչ պետք է մտնի, բացարձակապես ամեն ինչ, եւ եթե պետությունը չի կարող դա ապահովել, եկեք ուղղակի նշենք, որ դա
սա չի ապահովում, բայց քաղաքացուն պարտադրել, որ բնականաբար այդպես էլ պետք է լինի, կարծում եմ առնվազն մեր կողմից չի լինի։ Տիկին Արամյան, իրանք ապահովում են այն մինիմալը, բայց առաջարկում են, որ գիտեք, կա նաև այսպիսի դեղ, որը ասենք դուք կարող եք բերել, ավելի, չգիտեմ, լավ որակի նայա բերել, հնարավոր չի, մինիմալը ապահովվում է պետ պատվերի սահմաններում, դա միանշանակ ամեն դեպքում հիվանդանոց պարկելիս, մի գուցե հետո պոլիկլինիկան ինչ-որ սահմանափակա ստանում և այլ, բայց հիվանդանոցում հնարավոր չի, որ չապահովվի։ Բոլորս էլ ամեն տարի ես պարկում եմ Շաքարի բաժանում։ Հավատացեք ինձ, այստեղ առնվազն ձեզ բոլորը առողջություն են մաղթում։ Շնորհակալություն, այսպիսին էր 61-ամյա Տիկին Գանեն և նրա կյանքը, որը դրվագներով կարծես տարբեր կինոնկարներ հիշեցներ։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։